Բարի երեկո, եթերում զինուժն է։ Այս շաբաթ շարունակվեցին հանրային քննարկումները պաշտպանության նախարարի առաջարկած ծրագրերի շուրջ։ Զորքերում ակտիվ վարժանքներ են վերջին օրերին անցկացվել են գնդային զորավարժություններ։ Մարտական հերթապահությունը շարունակվել է իր հունով։ Հայաստանից Սիրիա հերթական մարդասիրական օգնությունն է առաքվել։ Շաբաթը մեղմացած հագեցած էր։ Զինուժի այսօրվա թեմաների մասին նախ համառոտ։ Նախարար Սարգսյանը շարունակում է քննարկումները «Ես եմ և պատիվ ունեմ» ծրագրերի շուրջ, լսել բոլորին, հաշվի առնել կարծիքներն ու նոր միայն առաջ շարժվել։ Առաջինը տղա է, 7-րդը նույնպես նորածինների ավելացող ձայներ, որոնք ապրացնում են սահմանն ու հոդս ցնցեցնում թշնամու ծրագրերը, հաթերքի ակտիվ սերնդափոխության բանաձևը։ Հանուն Սիրիայի բարեկամ ժողովրդի ոչ միայն խոսքով, մեկ շաբաթում մարդասիրական օգնություն տեղափոխող երկու օթանավ արդեն վայրեր կկատարեն Լաթաքիայում։ Հալևածակը մարտական հենակետում նկարանումներ այնտեղ, որտեղից սկսվում է հայրենիքը սահմանին։ Եվ գնդային մարտավարական զորավարժություններ Արցախում միավորումների հրամանատարները վերադասին են ներկայացրել ապրիլյան քարոլյա պատերազմի դասերն ու հետևությունները։ «Ես եմ և պատիվ ունեմ» ծրագրերի մասին պաշտոնապես հայտարարվեց այս տարվա ապրիլին ազգ բանակհամաժողովի ընթացքում։ Հենց այդ ժամանակ էլ ազդարարվեց երկու ծրագրերի հանրային քննարկումների մեկնարկի մասին։ Պաշտպանության նախարարն այս օրերին հանդիպում է քաղաքական կառույցների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, մանրամասնում ծրագրերը, որոնք առաջիկա ամիսներին համալրված քննարկումների արդյունքում ծնված նոր գաղափարներով հաջորդ փուլ կմտնեն արդեն օրենքի ուժ ստանալու համար։ Ազգ բանակ համաժողովի ընթացքում ներկայացված ծրագրերը հանրային լսումների փուլում են։ Նախարար Վիգեն Սարգսյանի հերթական հանդիպումը հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ է։ Այս օրերին ես ինտենսիվ քննարկումներ եմ սկսել ազգային ժողովի խմբակցությունների հետ։ Այսօր 4-րդ խմբակցության հետ ևս քննարկել եմ, և բոլոր 4 խմբակցությունները ընդհանուր առմամբ շատ դրական են մոտենում վերաբերում այս նախաձեռնություններին։ Նախարար Սարգսյանը ներկայացրեց «Ես եմ պատիվ ունեմ», ինչպես նաև դիտակետ ծրագրերը, դրանց պայմաններն ու առավելությունները։ Անդրադառնալով «Պատիվ ունեմ» ծրագրին, Վիգեն Սարգսյանը ընդգծեց, որ դրա շրջանակում բարձրագույն կրթություն ստանալուն պես նոր հնարավորություններ են ընձեռվում սպայական ծառայության անցնելու համար։ Դու զորակոչվում ես առաջի կարգի զորամաս, 3 տարի ծառայում ես, ի տարբերություն ուրիշների ծառայում ես աշխատավարձով, ստանում ես կոուսման վարձի փոխհատուցում ամբողջական բակալավրատուրայի, և եթե հետո ուզենաս մագիստրատուրա գնաս, դրա փողն էլ եք տալու։ 3 տարի ծառայում ես առաջնագծում, որից հետո դու զորացրվում ես, պարտ պանջ իրար հետ չունենք։ Երկրորդ «Ես եմ» ծրագիրը ենթադրում է ծառայություն ժամկետային պայմանագրային հիմունքով։ Պաշտպանության նախարարը հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին մանրամասն ներկայացրեց այս ձևաչափով ծառայության անցնելու ցանկություն հայտնող զինվորի հեռանկարները։ Ինչ վերաբերում է ծառայության ավարտին զինվորին տրամադրվող 5 միլիոն դրամին, ապա նախարար Սարգսյանի առաջարկով այդ գումարը տրամադրվելու է բացառապես ծրագրային ծախսելու պայմանով՝ բնակարան գնել, կրթություն ստանալ, զբաղվել գյուղատնտեսությամբ։ Հանդիպան ընթացքում հասարակական կազմակերպությունների անդամները նախարարին ուղեցին հարցեր, ներկայացրեցին իրենց առաջարկները, արձագանքը դրական էր, ծրագրերն էլ կարևոր ու անհրաժեշտ։ Այս ծրագրերը կնպաստեն, որպեսզի մեր երիտասարդությունը, պատանիները զորակոչային տարիքում կողմնորոշվեն, ընտրություն կատարեն, ինչպես նաև ընտանիքները այդ ընտրությանը իրենց հավանությունը արժանացնեն, իրենց երեխայի ընտրությանը, իրենց ապագա զինվորի, և դա լինի լիարժեք կամավորության սկզբունքով։ Եթե բազմաթիվ մարդկանց հետաքրքրում է, ունեն շատ հարցերի նկատմամբ, նույն կարծիքը նշանակում է այս ծրագիրը ապրելու է, այս ծրագիրը կոչված է ապագային։ Վստահ եմ, որ «Պատիվ ունեմ» ծրագիրը և «Ես եմ» ծրագիրը ազգ բանակ գաղափարի ամբողջականի շուրջ, դա շատ մեծ էֆեկտիվություն է ունենալու ու շատ մեծ ինքը իր աշխատանքն է անելու ամբողջ մեր պետականաշինության, բանակաշինության մեծ գործում։ Հովհաննես Պարաչյան, Ներսես Իվանյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։ 7 որդով սեղան նստելն ավանդաբար երջանիկ լինելու յուրօրինակ չափորոշիչ է համարվել։ Մեր հաջորդ ռեպորտաժը զինվորականի մասին է, որը ժողովրդական խոսքը գործնական է վերածել։ Մռավի հալաֆային լեռնալանջին Թարթար գետի ափին է գտնվում Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղը։ Այն իր մեծ ու փոքր բնակիչներով արդեն 2 տասնամյակից ավելի վահանի պես պատնեշ է դարձել հակառակորդի ու մեր բնակավայրերի միջև։ Այստեղ ամեն երկրորդ բնակիչը զինվոր է, լավագույն աշխատատեղը ազգային բանակն է, իսկ լավագույն աշխատանքը ծառայությունը հայրենիքին։ Ապրիլյան քարորյային գյուղի գրանցված 115 պահեստազորայիններից 114-ը բանակի սպայակազմի ու ժամկետայինների կողքին էին առաջնագծում։
Արմենն էլ ամսվա մի մասը հենակետում էր, մյուս օրերին հող էր մշակում, օգնում ծնողներին, պատրաստվում ընտանիք կազմել։ Ու ամուսնան էր ուզում, կարելի ասած նշանված էր արդեն։ Դենա, չասրել։ Մայիսի 26-ին հակառակորդի կողմից արձակված գնդակն ընդհատեց 21-ամյա երիտասարդի երազանքների թելը։ Հրադադարի հաստատումից ի վեր դա առաջին դեպքն էր գյուղին կից հենակետերում։ Արմենը զոհվեց, բայց հենց այդ նույն օրը գյուղի մեկ այլ օջախում լույս աշխարհ եկավ Արմանը, ընտանիքի 7-րդ երեխան։ Էսի մեր երեխաներն են, դուստներս են, Ալյոնան, Անին, Ալիսիկնա, հետո երկուսն էլ Սադի, մանկապարտեզում են։ Արամայիսին դեն ներկայացրել, ես Արամայիսն տղես մեծը, ես էլ փոքր տղեսա, Արմանը, որին սպասել ենք 13 տարի, դրան ենք ձգտել, մենեն այլ ձեն հանեց։ Ընտանիքի հայրը Անուշավանը ծնվել ու մեծացել է Հաթերքում, հորը մանուկ հասակում է կորցրել։ Մանկության տարիներն այնքան էլ անհոգ չեն անցել։ Դպրոցական էր, երբ բռնկվեց Արցախյան ազատամարտը։ Գյուղը հայաթափեցին, Սարգսյաններն էլ մյուս բնակիչների հետ տեղափոխվեցին այլ բնակավայր, սակայն ժամանակ անց կրկին վերադարձան հայրենի Հաթերք։ Նման ճշնամուն պիտի հակահարված դաս, որտեղ ինքը ուրիշ բանի ընդունակ չի, մարդկային հարաբերությունների ընդունակ չի։ Այս ամենն Անուշավանը վաղուց էր հասկացել։ 94 թվականն էր, կանոնավոր բանակը նոր-նոր էր կազմավորվում։ Ինքը 10 դեռ չէր ավարտել, որոշեց անցնել պարտադիր զինվորական ծառայության։ Ավակ եղբայրները Արցախի պաշտպանության մարտերին էին մասնակցում։ Ինքն էլ ժամկետային ծառայությունն ավարտելուց հետո վերադարձավ տուն ու կարճ ժամանակից որոշում կայացրեց. անցնում է ծառայության Հաթերքի պայմանագրային գումարտակում։ Անուշավանը հպարտությամբ է նշում, ժամկետային ծառայության հետ միասին շուտով կլրանա 23 տարին, ինչ համազգեստ է կրում։ Ծառայությունը նես բանա, որ ընտանիքիդ նման պիտի սիրես, եթե չսիրես չես կարա ծառայես։ Արփինեն ամառային արձակուրդներին Երևանից Հաթերք էր գալիս, տատի տանը հանգստանալու։ Անուշավանն էլ տեսավ, հավանեց ու որոշեց Արփինեին մորական գյուղ հարց բերել։ Դե խնդիր էր, դե ինչն էր, սերն էլ էր երևի, ամեն ինչում սերն է հաղթահարում։ 2002 թվականին Սարգսյանների ընտանիքում լույս աշխարհ եկավ առաջնեկը, Արամայիսը, հետո մեկը մյուսի հետևից Ալյոնան, Անին, Ալիսան, Անիտան, Աստղիկը, իսկ բոլորովին վերջերս մայիսի 26-ին ընտանիքը համադրեց 7-րդ զավակը, ում Արման անվանեցին ավակ եղբոր ցանկությամբ։ Առաջնեկս որ տղա եղավ, հետո աղջիկներ ունեցա, մեզ չի գոհեմ, հետո ասենք տղան անպայման պիտի ունենանք, հնա փառք Աստծուն ունեցանք։ Բազմազավակ ընտանիքի հոգսերն ու կարիքները բազմաթիվ են։ Ծառայողական օրվա ավարտից հետո Անուշավանը հողագործությամբ է զբաղվում, կարտոֆիլ, լոբի ու եգիպտացորենը մշակում, մեղու պահում։ Գյուղացին պետք է զբաղվի իր բաղջեով, կապ չունի, պատերազմ լինի, թե ինչ լինի, եթե գյուղում ես, անպայման պիտի զբաղվես հողագործությամբ, որովհետև թարմը էդի որ չլինի, գյուղում կենալ իմաստ չունի։ Ցաղել հասկանում են, էլի դրության մեջ եմ մտնում, ժամի 7-ին պիտի ասենք աշխատանքը վերջացնեմ, գամ մեր տուն, ասենք 6-ից կեսել ելնում, ասում են գնա բազմազավակես, աշխատելու համար թողնում են, էլի, որ աշխատեմ։ Իսկ մինչ հայրիկը հենակետերում է, ընտանիքում տղամարդը Արամայիսն է։ Պապան որ ինչքան ծառայության ալնում, փորձում եմ նենց անեմ, որ կարանամ սա հասցնեմ, սա գործերը փորձում եմ անեմ, վերջացնեմ։ Հողագործական աշխատանքները սիրով է անում, բայց սովորել նույնպես սիրում է։ Դպրոցն ավարտելուց հետո Երևան է մեկնելու, սովորելու է ու դառնալու է ատամնաբույժ, բայց որ ամենակարևորն է, Արամայիսը լավ գիտի, թե ինչու է հայրը համազգեստ գրում, թե ինչ է հայրենիքն ու սահմանը։ Այսօր այդ դասը սերտելու հերթը կրտսեր քույրերինն է։ Ազատ ու անկախ Արցախ քո տուն ամրոցը կերտեցինք, պատմությունը մեր երկրի, մեր սուրբայրը մենք սրտեցինք։ Այսպես են սիրում ու պահում հայրենիքի սահմանը Մռավի հարավային Լեռնալանջին, Թարթար գետի ափին ծվարած Հաթերքում։ Զավեն Մաթևոսյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուժ։ Այս շաբաթ զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատարն այցելել է Հյուսիսարևելյան սահմանագոտի հանդիպել բնակիչների ու զինծառայողների հետ։ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մարդասիրական օգնություն ցուցաբերել պատերազմից տուժած Սիրիայի բարեկամ ժողովրդին։ Վերջին օրերին երկու օթանավ է ուղևորվել Լաթաքիա։ Շաբաթվա այս և մի շարք այլ թեմաներ մեկ տեսաշարով։
Հանրապետության նախագահն այս շաբաթ Տավուշի մարզ կատարած աշխատանքային այցի ընթացքում եղել է Կողբի Զորամասում, որտեղ Սերժ Սարգսյանը հանդիպել է Սամանամերձ համայնքներում համակարգման ենթակա հարցերի լուծման նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի անդամների հետ։ Հանձնաժողովի նախագահ, պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը եւ հանձնաժողովի անդամները նախագահին զեկուցել են հանձնաժողովի կատարած եւ ընթացիկ աշխատանքների գույքագրված խնդիրների եւ դրանց լուծման հնարավորությունների մասին։ Իհարկե, առաջի շեշտադրումը շարունակում ենք պահել անվտանգության մակարդակի բարձրացման, հատկապես ուսումնական հաստատությունների, դպրոցների, մանկապարտեզների կողքին պաշտպանիչ պատերի կառուցման, թաքստոցների կահավորման ըստ նորմատիվների, ազգաբնակության ամենաառաջնային խնդիրների լուծման վրա։ Մենք բավականաչափ արտոնություններ ենք տվել մեր սահմանամերձ համայնքներին, ցանկանալի հասկանալ ձեզնից լսել նաև, թե որքանով են գործում այդ արտոնությունները, օգտակար են դրանք, թե չէ, ճիշտ օգտակարության աստիճանը ինչպիսին է, և ընդհանրապես ինչ կարող ենք լրացուցիչ անել, որպեսզի մեր քաղաքացիներին, մեր գյուղացիներին, ովքեր այսպես կարճած են մեր հողին, ովքեր մնացել են հայրենիքում, ակնկալիքով, որ իրավիճակը կփոխվի, ակնկալիքով, որ մենք շատ ավելի արդյունավետ կաշխատենք, կարողանանք այդ մարդկանց ակնկալիքները արդարացնել։ Այնուհետև նախագահը հանդիպան մասնակիցների հետ շրջայց է կատարել Զորամասում, ծանոթացել անձնակազմի մարտական պատրաստականությանը, զրուցել զինծառայողների հետ և նվերներով խրախուսել ծառայության ընթացքում աչքի ընկած մի շարք զինծառայողների։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ իրավիճակը, Արցախա-ադրբեջանական ուժերի շփման գծում եւ հայ-ադրբեջանական պետական սահմանին տիրող իրադրությունը, համանախագահների հետ նույն ձևաչափով նախորդ հանդիպումից ի վեր տեղի ունեցած զարգացումները։ Նախարար Սարգսյանը զրուցակիցների ուշադրությունը հրավիրել է առաջնագծում վերջին շրջանում տեղի ունեցած միջադեպերի վրա, ողջունելով դրանց վերաբերյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հասցեական արձագանքը։ Աշխատանքային այց երկրորդ բանակային զորամիավորման ենթակա հակաօդային պաշտպանության ստորաբաժանումներ զինված ուժերի գլխավոր штаբի պետ գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը հանդիպել է զինանձնակազմի հետ, ստուգել զինծառայողների մարտական պատրաստականությունը, արկա սպառազինության եւ զինտեխնիկայի վիճակը, դրանց կարողություններն ու չափորոշիչները։ Աշխատանքային այցի ընթացքում Մովսես Հակոբյանը հետևել է նաեւ երկրորդ բանակային զորամիավորման շրջանակում կայացած ցուցադրական զորավարժությանը, պարգևատրել առավել աչքի ընկած զինծառայողներին։ Խաղաղության ջերմ մաղթանքներով Հայաստանից Սիրիայի եղբայրական ժողովրդին Հանրապետության նախագահի հանձնարարությամբ Հայաստանի եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունների միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն հունիսի 7-ին եւ հունիսի 8-ին Սիրիային առաքվել հակամարտությունից տուժած բնակիչների համար նախատեսված մարդասիրական օգնության հերթական խմբականակները, հիմնականում հագուստ եւ սննդամթերք։ Հումանիտար օգնության կազմակերպումը մենք իրականացնում ենք նախկինիպես մեր ռուս գործընկերների օժանդակությամբ, Ռուսաստանի Դաշնության ռազմաօդային ինքնաթիռների միջոցով։ Մարդասիրական այս բերը կբաշխի Հալեպի, Լատակիայի, Դամասկոսի հայ համայնքին եւ արաբ ժողովրդին, որոնք դրա կարիքը զգում են։ Խմբականակի մի մասը հունիսի 9-ին տեղափոխվել է Դամասկոս, բեռնաթափվել Դամասկոսի թեմի Սուրբ Սարգիս հայկական առաջնորդանիստ եկեղեցու տարածքում։ Սիրիայում Հայաստանի դեսպանության եւ համայնքի ներկայացուցիչների ջանքերով կկազմակերպվի մարդասիրական օգնության բաշխման գործընթացը։ Առաջիկա օրերին էլ խմբականակի մնացած մասը Սիրիայում Հայաստանի դեսպանության եւ Ռուսաստանի Դաշնության հակամարտող կողմերի հաշտեցման կենտրոնի համատեղ ջանքերով կտեղափոխվի Հալեպ, Քեսաբ եւ այլ քաղաքներ։ Դա մեծ բան է այս ցանկացյալ մեջ գտնվող սիրիացի ժողովրդին։ Իրենք շատ բարձր են գնահատում, թե Հայաստանի դիրքորոշումը ճգնաժամի նկատմամբ և թե ցուցաբերվող օգնությունը, որ երկրում լայն արձագանք է ստանում ամեն անգամ։
Հունիսի 7-ին Տավուշի մարզում ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակի կողմից անցկացվել է հայ-ադրբեջանական սահմանագոտու հերթական դիտարկումը։ Կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Դիտարկումից հետո Այգեպարի գյուղապետարանում կայացած բրիֆինգի ժամանակ ԵԱՀԿ պաշտոնյաներին է ներկայացվել հայ-ադրբեջանական պետական սահմանին տիրող իրավիճակը, ադրբեջանական զինուժի կողմից հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի, սահմանամերձ գյուղերի և ճանապարհների ուղղությամբ արձակած կրակոցների վիճակագրությունը։ Շնորհակալություն հայտնելով հայկական կողմին ներկայացված տվյալների համար, ԵԱՀԿ պաշտոնյաները նշել են, որ դրանք կներառեն իրենց զեկույցներում։ Այս շաբաթ Հայաստան վերադարձավ Լիբանանում խաղաղարար առաքելություն իրականացրած հայկական խաղաղապահ բրիգադի հերթական զորախումբը։ Կես տարի եւ ավելի հայ զինծառայողները իրականացրել են հատկացված տարածքների պաշտպանությունը։ Եվ ինչպես նախկինում, այս անգամ եւս հայ խաղաղապահները պատվով ու պարտքի բարձր զգացումով են կատարել առաջադրված խնդիրները։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է ԱՊՀ մասնակից պետությունների զինված ուժերի ավիացիայի թռիչքների անվտանգության ապահովման հարցերով համակարգող կոմիտեի հերթական նիստը և ավիացիայի ղեկավար կազմի մեթոդական հավաքը։ Միջոցառումների ընթացքում քննարկվել են ավիացիոն թռիչքների անվտանգության ապահովման խնդիրները և զարգացման ժամանակակից հայեցակարգերը։ Պաշտպանության նախարարության մարդու իրավունքների եւ բարեվարկության կենտրոնի եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի աշխատակիցներն այցելել են հանրապետության զինավաններից մեկը հանդիպել զինծառայողների կանանց հետ։ Ծրագրի նպատակն է աջակցել ոչ միայն քին զինծառայողներին, այլև զինծառայողների ընտանիքներին, ստեղծել նրանց համար աշխատատեղեր եւ ավելի նպաստավոր պայմաններ զինծառայողների երեխաների կրթությունն ու զբաղվածությունը կազմակերպելու համար։ Հանդիպան ընթացքում սպաների կանայք ներկայացրել են իրենց մտահոգություններն ու առաջարկությունները։ Երեք զինավան նախատեսված է ֆոկուս խումբ հետաքրքրության իրականացում, որի արդյունքների հիման վրա բնականաբար կմշակվի արդեն վերջնական առաջարկ, թե ինչպես ենք տեսնում զինավաններում կանանց իրավունքների, զինծառայողների կանանց իրավունքների պաշտպանության համար առավել բարենպաստ պայմանների ապահովումը։ Ցերեկային ժամերին մարտական հերթապահությունը սովորաբար հանգիստ է անցնում։ Հակառակորդը հրադադարը խախտում է հիմնականում գիշերը կամ վաղ առավոտյան։ Զինուժի նկարանու խումբն այս շաբաթ այցելել է Արցախի առաջնագիծ և հետևել հենց գիշերային հերթապահությանը զրուցել անձնակազմի հետ։ Ներսես Իվանյանի բացառիկ և գիշերային ռեպորտաժը սահմանից։ Հաղթահարելով դժվար անցանելի ոլորանները, ստորաբաժանման վաշտի հրամանատարի ուղեկցությամբ բարձրանում ենք Լեռան գագաթին գտնվող մարտական հենակետը։ Մեքենայի վարորդը փորձում է որքան հնարավոր է արագ անցնել թշնամու ամիջական նշանառության տակ գտնվող ճանապարհի հատվածները։ Որոշ ժամանակ անց ծովի մակարդակից ավելի քան 3600 մետր բարձրության վրա գտնվող հենակետում մեզ դիմավորում է դասակի հրամանատար լեյտենանտ Անդրանիկ Այվազյանը։ Պարոն կապիտան, հերթապահության ժամանակ ոչ մի միջադեպ տեղի չունեցել։ Հենակետի ավագ լեյտենանտ Այվազյան։ Մարտական հենակետում վաշտի հրամանատարը փոխանցում է վերադաս ղեկավարության հրամանը, հաշվի առնելով հակառակորդի կողմից իրադրությունը սրելու միտումը, անընդմեջ զեկուցել արձանագրված շարժի և հրադադարի խախտումների մասին, խստագույնս պահպանել անվտանգության կանոնները։ 17 տարեկանից Արցախյան ազատամարտին ներգրավված և շուրջ 24 տարի մարտական ծառայություն իրականացրած Նվեր Ավանեսյանը անցած տարի մտադրվել էր թոշակի անցնել և զբաղվել այգեգործությամբ։ Ապրիլյան մարտական գործողությունները, սակայն, ստիպեցին վերանայել 6 երեխայի հոր որոշումը։ Ձինորները թողեց հետաս, ոչ կարաս ասին, կսրտիտ վրա տանես էդի, դժվարը, թեքուս կարվա 30 տարած արդ թաքի խաղաղոցում։ Ապերից էլ բարձրադիր մարտական հենակետից բացվող տեսարանն առաջին իսկ հայացքից զմայլում է իր արտասովոր գեղեցկությամբ։ Այս գեղեցկությունը, սակայն, խափուսիկ է ու վտանգավոր, քանի որ մարտական հենակետի դիտակետից այն կողմ թշնամու դարանակալ դիպուկահարներն են։ Երեկոյան օդի ջերմաստիճանը կտրուկ իջավ, հասնելով զրոյական ցուցիչի։ Հենակետում ծառայություն իրականացնող պայմանագրայինները կեսկատակ կես լուրջ նկատում են, որ սա այն փոխհատուցումն է, որ իրենք տալիս են աշխարհի ամենաբարձրադիր մարտական հենակետերից մեկում ծառայելու պատվին արժանանալու դիմաց։ 8-ամիս տարին փակ է լինում ճանապարհները, բացում են տրակտորները, շատ են աշխատում, շատ չարչարվում, բացում են, բայց մենք էլ մեր հերթին ենք չարչարում, այդքան ոտով գալիս ենք, ստեսաղ ձուները մաքրում ենք, մեր կայնգնեն ու տեղը մեր երթևեկելի գոտին։ Տեղել կա որ 2 մետր, 3 մետր ձունալոցնում, բայց դուղորձով հարցալում ենք մետ դիրքերով հերթափոխ ենք կատարում պահում մի պաշպան։
Դիրքում հերթափոխ է։ Հաշվի առնելով եղանակային անբարենպաստ պայմանները, պայմանագրայիններն անգամ ամռանը ծառայությունն անցկացնում են ձմեռային բաճկոններով։ Դասակի հրամանատար նախկինում ենթասպա Անդրանիկ Այվազյանը բարեխիղճ և օրինակելի ծառայության շնորհիվ 1 տարի առաջ արժանացել է սպայական լեյտենանտի զինվորական կոչման։ Անդրանիկը նկատում է, որ անցած 12 տարիների ընթացքում բարձրադիր այս լեռներն ու արծիների կողքին մարտական ծառայություն իրականացնող զինազնակազմը դարձել են իր կյանքի անբաժան ուղեկիցները։ Ամեն ինչը տեղը տեղին, մեծ ու փոքր չկա, սաղ հավասար, մեր ընտանիքները մեր հետևն են, մեր հայրենիքն է մեր հետևը, որ ամեն գնով էլ պատրաստ ենք պահելու։ Շուտով մոտեցավ ընթրիքի ժամը, դիրքի խոհարար Գրիգորին սկսեց ճաշապատրաստումը։ Ռոպեներ անց սենյակում տարածվեց ախորժելի բույրը։ Ընթրիքին բոլորը, բացի մարտական ծառայություն իրականացնողներից, հավաքվում են սեղանի շուրջ։ Ռոպեներ անց, սակայն, հակառակորդը կրկին հիշեցրեց իր մասին, հերթական անգամ խախտելով հրադադարը։ Դիրքապահները ջերմատեսիլ ցարքի օգնությամբ լրացուցիչ անգամ դիտարկում են սահմանագիծը։ Շարունակելով ուժեղացված ծառայությունը, հենակետի զինասնակազմն անցնում է իր ամենօրյա պարտականությունների կատարմանը, նախանշված ժամանակահատվածը մեկ իրականացնելով հերթափոխը։ Մարտական հերթապահությունն ընդունած Արթուր Նալբանդյանը Ալավերդիից է։ Կնոջ և 4 մանկահասակ երեխաների հետ բնակության համար ծառայավայրին հալակից սահմանամերձ համայնք տեղափոխված Արթուրը նկատում է, որ պայմանագրային զինծառայությունը բազմաթիվ խնդիրներ է լուծում։ Դրանցից գլխավորը նոր աշխատատեղերի ապահովումն ու արտագաղթի նվազումն է։ Համին ընտանիքս ապահովա, համեր ես ծառայում եմ։ Պետքա պաշտպանենք։ Եթե չանենք, ոչ մի նելա չի անելու։ Վաղ առավոտյան արևը կրկին լուսավորեց հարակից լեռների գագաթները։ Սահմանին կանգնած տղաների անկում ծառայության շնորհիվ սահմանագոտում բացվում էր հերթական խաղաղ լուսաբացը։ Զավեն Մաթևոսյան, Ներսես Իվանյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուշ։ Զինված ուժերում, ինչպես նաև հասարակության շրջանում, նրանք էլիտար ստորաբաժանման համբավ ունեն։ Հատուկ նշանակության ստորաբաժանումը գործում է հատուկ խնդիրներ կատարելու համար։ Նրանց գործունեությունը վճռորոշ է ցանկացած մարտական գործողության հաջող ելքի համար։ Նրանց են վստահվում ամենաբարդ, նույնիսկ անհնար թվացող առաջադրանքները, որոնք անտեսանելի հերոսները կատարում են ոսկերչական ճշգրտությամբ, միևնույն ժամանակ մնալով չբացահայտված։ Պատիվ ունեմ խորագրի այս շաբաթվա մեր հերոսը հատուկ նշանակության ստորաբաժանման զին ծառայող է։ Վասն հայրենյաց, բայց առանց փառքի իրավունքի, սա նրանց կարգախոսն է։ Նրանք հատուկ ստորաբաժանման զինծառայողներ են, ովքեր կատարում են հատուկ առաջադրանքներ և անկեղծորեն սրտնեղում, երբ որևէ մարտական խնդիր կատարվում է առանց իրենց մասնակցության։ Նրանք կարող են միմյանց հասկանալ անգամ դիմախաղով միայն, մի քանի օր շարունակ ապրել անմարտկային պայմաններում ու անսովոր կենցաղով, սակայն այս ամենով հանդերձ նրանք համարվում են մեր բանակի էլիտար ստորաբաժանումներից մեկը։ Առաջին հայացքից գերմարտ հիշեցնող հատուկ նշանակության զինծառայողներն ապրում են մեր կողքին։ Բոլորից նման ընտանիք են կազմում, զավակներ ունենում, սիրուն կատակում, զվարճանում, սակայն նրանց գործունեությունը հատուկ նշանակություն ունի։ Հետախուզի համար խաղաղ օր չի լինում, ինքը միշտ գործում է։ Անկախ իրանից ինքը գտնում հակառակ դիտակում, թե առաջնակցում, ինքը միշտ գործում է, իր համար խաղաղ օր չկա։ Ապրիլյան Քարորյան առիթ հանդիսացավ մեր հերոսի հետ հանդիպման, ում անձը գաղտնիության պահանջներից ելնելով բացահայտել չենք կարող։ Հենց նրա ու իր ընկերների շնորհիվ ետ վերադարձվեցին Քարորյա մարտերի ընթացքում հակառակորդի կողմից Թալիշի ուղությամբ զավթված հայկական հենակետերից մի քանիսը։ Կառավարական պարգևը չուշացավ, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանն է զարդարում նրա համազգեստը։ Երբեք հետաքույզներից ինչ-որ հերոսներ չեն եղել,
պատմության ընթացքում, քանի որ իրանց անձը միշտ մնացել է չբացահայտված։ Բացահայտվելը 50 տարի հետո, կամ ասենք որոշ տարիներ հետո, հիմնական գնահատականը նախ տալիս է քո խնդիրը եւ քո հրամանատարը։ Նրա կյանքի եւ ծառայության մանրամասները գաղտնի են պահվում։ Նա հետախույզ է, հատուկ նշանակության ջոկատի հրամանատար, լավագույններից մեկը հայոց բանակում, հատուկ առաջադրանքների անթերի կատարման վարպետ։ Սիրել եմ հետախույզի գործը, սերը դեպի իրանց, այն ֆանատիզմը դեպի իրանց, ինձ դրտես դեպի տվյալ ստորաբաժանում տվյալ մասնակիտությունը ընտրելու համար։ Առաջին վարտական առաջադրանքին սրտի թրթիռով է սպասել, վստահեցնում է, այստեղ ընդունված չէ գլուխ պահել։ Առաջին անգամ ես գործողություն եմ կատարել, մտել եմ հակառակ ուղի դիտիկում, ուրիշ կյանքը, ուրիշ փիլիսոփայություն է։ Հետախույզը մարդու տեսակ է, մասնագիտություն չէ, վտանգը պատասխանատվությունը մեծ է, ուստի հետախույզը պետք է առաջին հերթին գաղափարապես հասուն լինի։ Հակառակ ուղի դիտիկից դեպի մեր տարածք արդեն ներթափանցելուց, մինչև մեր տարածք ներթափանցելը միակ ադրենալինն է, որ խնդիրը դու կատարել ես ու փորձում ես արդեն ներթափանցես մեր թիկունք։ Հնարավոր է, որ ասենք խնդիրը կատարելուց հետո դու չհասնես տուն, չի եղել դեպ, որ խնդիրը չկատարվի մինչև վերջ, ու խնդիրը կատարելուց հետո հանգիստ չգանք տեղ հասնենք։ Երբ սահմանն անցնում ես եւ հայտնվում հակառակորդի թիկունքում, ներսումդ ոչինչ չպետք է փոխվի։ Ինչ խոսք չվախենալ հնարավոր չէ, վախը օրգանիզմի բնական հակազդումն է։ Պարզապես սովորական մարդն այն չի կարողանում կառավարել եւ հաճախ վախը խուճապի է վերածվում։ Հետախույզի համար վախի ընկալումն այլ է, այն օգնում է կենտրոնանալ։ Իսկ ում կամ ինչին է վստահում հետախույզն ամենից առաջ։ Իմ մարտական ընկերը դա առաջինը իմ զենքն է, որ երբեք չի դավաճանում ինձ, եւ այն փոքրիկ խումբը, որի միջոցով կատարում են հատուկ խնդիրներ։ Եվ այնուամենայնիվ, միթե նրանք ոչինչից չեն վախենում։ Վախենում եմ ես ինքս ինձանից մենակ։ Սահմանից այն կողմ ինքնավստահ զգալու համար կարևոր է, թե ում հետ ես գնում առաջադրանքը կատարելու։ Նրանք առանց վարանելու սեփական կյանքը վստահում են ընկերոջը։ Բնական է, հակառակորդի թիկունքում խնդիր կատարելիս այլ ընտրանք չի մնում։ Չեմ մտածի ընտանիքիս կամ չգիտեմ ինչ որ մեկի համար խնդիրը կատարելու, կարևոր է իմ ազնակազմի անվտանգությունը, որ ոնց ազնակազմը ինչ կազմով գնացել է խնդիր կատարելու, այն կազմով հետ կամ։ Կարևորը մեր խնդիրը մինչև վերջ կարողանանք ճիշտ ձևով կատարենք, չունենանք զոհեր, վիրավորներ։ Հատուկ նշանակության ստորաբաժանման զինծառայողը վստահեցնում է, Փարքի համար չէ, որ գնում է գործողության, կատարել առաջադրանքը եւ մնալ ստվերում, սա ծառայության նախապայմանն է, համոզված է, Փարքի դափնիները վայելել դեռ կհասցնի։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդյա Տերաստվածատյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Այս շաբաթ զորավարժարաններում շարունակվում էին ինտենսիվ վարժանքները։ Զորամասերի անձնակազմերը վերադասին էին ներկայացնում ուսումնական փուլի արդյունքները, հրամանատարները փորձարկում էին իրենց գաղափարներն ու մարդ վարելու ավելի արդյունավետ միջոցները։ Արցախի մեր գործընկերներն այս շաբաթ հետևել են գնդային մարտավարական զորավարժության ընթացքին։ Այս վարժանքներն առանձնահատուկ են, քանի որ ամբողջությամբ անցկացվել են հիմք ընդունելով քարորյա պատերազմի մարտական գործողությունների սցենարները։
Պաշտպանության բանակի մարտունակության շարունակական բարձրացման եւ կատարելագործման ծրագրի շրջանակում Արցախի Հանրապետության հարավային ուղությամբ տեղակայված միավորման եւ ենթակա զորամասերի մասնակցությամբ անցկացվեցին մարտական հրաձգությամբ գնդային մարտահարական զորավարժություններ։ Վարժանքների նպատակն էր խաղարկել մի շարք համալիր միջոցառումներ, որոնք հաջողությամբ իրականացնելով միավորումը կկատարի իր առջև դրված հիմնական խնդիրը։ Դրանց ընթացքում հաշվի էին առնվել ապրիլյան պատերազմի օրերին տեղի ունեցած մարտական գործողությունների առանձնահատուկ գործողությունները, հակառակորդի հավանական գործողությունների բնույթը։ Զորավարժության առաջին փուլում ստորաբաժանումները բերվեցին մարտական պատրաստության բարձր աստիճանի, զբաղեցնելով նախանշված դիրքերը։ Զորավարժություններում ներգրաված ստորաբաժանումների հրամանատարներն ու ծառայությունների պետերը պայմանական մարտի վարման, ուժերի վերախմբավորման, զորքերի նստեցման շրջանների զբաղեցման և կրակային խոցման վերաբերյալ իրենց մտահղացումներն ու որոշումները սահմանված կարգի համաձայն զեկուցեցին միավորման հրամանատարին։ Գնդապետ Ջալալ Հարությունյանը զեկույցների ընթացքում նկատած թերություններն ու բացթողումները շտկելու համար անհրաժեշտ ցուցումներ տվեց մխրճված հակառակորդի առաջ խաղացումը կասեցնելու և հետ մղելու, առաջնագիծը վերականգնելու և նահանջ հակառակորդին ջախջախելու համար։ Բարձր տրամադրվածությամբ են նախապատրաստվել մեր զինվորները, շատ բարձր տրամադրվածությամբ, հասկանալով այն խնդիրը, որը իրենց առջև դրվել է։ Մարտական հրաձգության փուլը, որին հետևում էր Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Նացականյանը, նպատակ ուներ ստուգելու անձնակազմի գործողությունները մարտի ժամանակ, դրանց նախապատրաստումը, թշնամու զինված խմբավորումները ջախջախելու համար։ Զորամասին օգնության ասած միավորման հրետանային ստորաբաժանումների փոխգործակցության շրջանակում թշնամու կրակակետերի խոցման համար անհրաժեշտ նախապատրաստական աշխատանքներ իրականացնելուց հետո ստորաբաժանումները պաշտպանությունից անցան հակագրոհի և վերականգնեցին առաջնագիծը։ Այդ ընթացքում կազմակերպվել են նաև անհրաժեշտ տարհանման աշխատանքներ, միաժամանակ հակառակորդի հետագա առաջխաղացումը կասեցնելու և մտադրությունները ձախողելու նպատակով մարտի մեջ են մտնում զրահատանկային ուժերը, որոնց նույնպես հաջողվում է ակտիվ և գրագետ գործողություններով կատարել առաջադրված խնդիրները։ Նահանջող հակառակորդին վերջնականապես ջախջախելու նպատակով գործի են դրվում բոլոր ուժերն ու միջոցները։ Ընդհանուր մարտավարական գործողությունները գնահատվում են լավ, իսկ քրակային խոսման արդյունքները լավից ավելի բարձր քրակային խոսման արդյունքները։ Ես հատկապես նշում եմ տանկային և մոտորաձկային ստորաբաժանումների քրակը։ Զորավարժությունների ավարտին կազմակերպվեց պարգևատրման հանդիսավոր արարողություն, միավորման հրամանատարները շնորհակալագրեր, կրծքանշաններ ու թանկարժեք նվերներ հանձնեցին զորավարժությունների ընթացքում բարձր արդյունքներ ցուցաբերած զինծառայողներին։ Նրանց թվում էին ոչ միայն սպայական, այլև շարքային կազմի ներկայացուցիչները, ովքեր վստահեցրին, որ զորավարժության ընթացքում ձեռք բերած գործնական հմտությունները կնպաստեն ավելի բարձր մակարդակով կատարելու ծառայողական պարտականությունները։ Մարտական հրաձգության գնդային մարտավարական զորավարժությունները եզրափակվեցին ընդգրկված ստորաբաժանումների հանդիսավոր շարանցումով։ Դավիթ Դավթյան, Զինուժ։ Պետական բյուջեի միջոցների հաշվին արտերկրում զինծառայողների բուժման գործընթացը հաճախ է հայտնվում հասարակական քննարկումների առանցքում։ Ովքեր են օգտվում այդ իրավունքից, ինչ հիմունքներով և որ դեպքերում։ Իմ գործընկեր Հովհաննես Պարաշյանն է զրուցել այս հարցերով զբաղվող գերատեսչությունների պատասխանատուների հետ։ Մարտական պայմաններում վիրավորված հերթական երկու զինծառայողները պետության միջոցներով մեկնել են Ռուսաստանի Դաշնություն վերականգնողական բուժում ստանալու նպատակով։ Տղաների արտերկրում բուժվելու դրական եզրակացությունը կայացրել է կառավարության որոշմամբ ստեղծված մասնագիտական հանձնաժողովը, որի կազմում ընդգրկված են հանրապետության առաջատար բժիշկ մասնագետները։ Բոլոր զինծառայողները, որոնք որ ունեն գլուխ, պարանոց, ողնաշարի վիրավորումներ, որոնք որ ունեն աշխմության տանող վիճակներ, կարգավիճակի, ունենք նաև օրգան պահպանման խնդիր, նման բոլոր դեպքերը ներկայացում է հանձնաժողովի քննարկման և հանձնաժողովի քննարկման արդյունքում է որոշվում, հնարավոր է արդյոք բուժումը կազմակերպել տեղում կամ հանրապետությունից դուրս։ Դրական եզրակացություն լինում է երկու դեպքում, երբ որ նման բժշկական օգնության ծառայության տեսակ Հայաստանում չկա, որևէ մեկ կազմակերպություն գոնե, որ չեն կարող այդ վիրաբուժական միջամտությունը կամ հետ վիրաբուժական վերականգնողական բուժումը անել, և երկրորդը, երբ որ կան այնպիսի գործիքներ, այնպիսի սարքավորումներ, այնպիսի միջամտության ձևեր, պրոտեզավորման ձևեր, որոնք որ Հայաստանի Հանրապետությունում այս պահին չեն կատարվում։
Օտարերկրյա պետությունում բուժման, ճանապարհածախսի և կեցության գումարը պետական միջոցների հաշվին հոգալու իրավունքից օգտվում են մարտական հերթապահություն իրականացնելիս կամ առաջնագծում ծառայողական պարտականությունները կատարելիս վնասվածք, խեղում կամ դրանց հետևանքով հիվանդություն ստացած զին ծառայողները, բացառությամբ, եթե ստացած վնասվածքը, խեղումը կամ դրանց հետևանքով ծագած հիվանդությունը դիտավորությամբ ինքն իրեն վնաս պատճառելու հետևանք է։ Մինչ օրս մասնագիտական հանձնաժողովը քննարկել է 5 զինհաշմանդամների փաստաթղթեր, որից 4-ը դրական եզրակացությամբ։ Մհեր Արմենի Պետրոսյան բուժման համար տեղափոխվել է Գերմանիա, պետական միջոցներից հատկացվել է 26 միլիոն 83 հազար դրամ։ Ռուզվելտ Արայի Թորոսյան բուժման համար տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, պետական միջոցներից հատկացվել է 1 միլիոն 318 հազար դրամ։ Ռոլանդ Քաջիկի Սահակյան բուժման համար տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, պետական միջոցներից հատկացվել է 4 միլիոն 138 հազար դրամ։ Աշոտ Ալիկի Գրիգորյան բուժման համար տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, պետական միջոցներից հատկացվել է 5 միլիոն 142 հազար դրամ, ինչպես նաև հետազոտությունների համար ևս 712 հազար դրամ։ Արդյունքում ունեցել ենք մեկ բացասական եզրակացությունով, որը այսպես բացասական ենք ասում, բայց ինքը այսպես է ենթադրում, բացասական է, մինչև որ Հայաստանի Հանրապետությունում գործող բժշկական կազմակերպությունները, որոնք որ այդ վերականգնողական բուժումն են անում, ասեն, որ մենք այլևս ոչինչ չունենք անելու։ Զինհաշմանդամների բուժումը արագ ժամանակին եւ արդյունավետ կազմակերպելու հարցում պաշտպանության եւ առողջապահության նախարարությունները խիստ հետևողական են, լինի Հայաստանում թե արտերկրում բուժումն իրականացվում է բարձր մակարդակով։ Կամավոր Խաչատրյանի եւ Ծաղիկ Վարդանյանի խոսքերով օտարերկրյա պետություններում զին ծառայողների բուժման կազմակերպումը հաճախ դառնում է խնդիր նրանց հարազատների եւ բժիշկների միջեւ, քանի որ մասնագետները հարցին մոտենում են բժշկական հետազոտությունների եւ փորձաքննության արդյունքների տեսանկյունից, իսկ զին ծառայողների հարազատները զուտ զգացմունքային, ինչն էլ երբեմն թերթերում եւ էլեկտրոնային կայքերում ապատեղեկություններ տարածելու պատճառ է դառնում։ Երբեմն օբյեկտիվ մոտեցում չկա։ Ծնողը ինչ կարող է մտածել։ Զուտ դա բոլորիս պիտի հասկանալի լինի, զգացմունքային որոշումներ են կայացած ընդունում, պիտի տանենք արտասահման եւ դա ինչ որ մի բան կտա։ Մենք որ գիտենք տվյալ վիրավորման արդյունքում ինչա տեղի ունենում օրգանիզմում, օրգանական ինչ ախտահարումների փոփոխություններ է տեղ ունենում, հնարավոր է արդյոք դա վերականգնվի, թե հնարավոր չի վերականգնվի։ Դրա համար մեր բացատրությունները, որ դա հնարավոր չի կազմակերպել, թեկուզ որ լավագույն կլինիկան ընտրեք, Ձեր հավատորեն մոտենում ես։ Հավատացեք, որ մենք շատ անաչառ ենք վերաբերվում որևէ սուբյեկտիվ էլեմենտ, քայլ այս հարցում չկա, չի լինելու, ես դա բաց եմ ասում, եւ դա նախարարի խիստ անznարականն է։ Ուղղակի խնդրում եմ համբերություն։ Հունիս-հուլիս ամիսներին արտերկրում կիրականացվեն նաեւ երկու զինհաշմանդամների վիրահատական բուժման երկրորդ փուլերը, իսկ առաջիկայում մասնագիտական հանձնաժողովը կքննի նոր դեպքեր համապատասխան ընթացք տալու նպատակով։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Մարզվում են ոչ միայն ժամկետայիններն ու սպաները, այլև պատանիները։ Մեկնարկել է արդեն ավանդական դարձած պատանի երկրապարների ամառային ճամբարը։ Մայրաքաղաքի ու մարզերի պատանիներն ամառային 3 ամիսների ընթացքում կամփոփեն մեկամյա ուսումնառություն ու տեսական դասերը կվերածեն գործնական պարապմունքների։ Պատանի երկրապահների ղեկավարները վերջին շտկումներն են անում, շարքերը ուղում, քայլերթի մասնակիցներին հիշեցնում. Չթերանաք, նախարարն է գալիս։ Մենք ուզում ենք, որ մեր թերությունները վերանան ու ավելի ուշադիր ենք այդ պահերի վրա, որ ամբողջ մեր տարվա աշխատանքը, եմ ասում ենք, ավելի լավ ձևով ցուցադրենք։ 38 երկրապահ, պատանի 7000 եւ առանց ավակ սերնդի երկրապահները ձեր այցի կապակցությամբ ծածեն։ Ձեկուցով երկրապահ կամավորականի միության վարչության փոխնախագահ Հովհանդապետ Գևորգյան։ Պաշտպանության նախարարին պատանի երկրապահներն ընդունեցին զինվորական ողջույնով ու մեծ ոգևորությամբ։ Նախարարն էլ ընդգծեց վերջին մրցույթների լավագույն արդյունքները հենց Երասերունդ երկրապահի կրտսերներն են գրանցել։ Բոլորին ուզում եմ շնորհավորել։ Շատ կարևոր, շատ մեծ աշխատանքի կապակցությամբ, որ երկրապահ կամավորական միությունը կատարում է հատկապես պատանի սերնդի դաստիարակության գործում։ Օրեր առաջ պաշտպանության նախարարությունում մենք նշում էինք Երեխաների պաշտպանության միջազգային օրը եւ առիթ ունեցա այնտեղ ասելու, որ աչքի ընկավ երկրապահ կամավորական միությունը, պատանի երկրապան, հատկապես այս տարի ապրիլին կայացած ազգբանակ համաժողովի ժամանակ գրեթե բոլոր մրցակարգերում, բոլոր մրցույթներում դուք առաջինն էիք եւ դա պատիվ է բերում թե երկրապահ կամավորական շարժմանը եւ թե մեր բանակի եւ երկրապահի միջեւ անբաժան կապին։
Զինվորական համազգեստով, նվագախմբով ու տոնական երթով պատանիներն անցան իրենց առօրյային ավակները սկսեցին շրջայցը։ Ո՞նց է գերեթեք։ Երկրապահ միության նախագահ Վիգեն Սարգսյանին ցույց տվեց ճամբարի ամբողջ բովանդակությունը։ Աշակերտները մեկ շաբաթ անցկացնում են այստեղ։ Ֆիս պատրաստության ավանը շուտով կընդունի մարզասերներին, ամեն ինչ հաշվարկված ու նախատեսված է, որ դեռահասները կարողանան առողջ ապրելակերպ վարել օրվա ցանկացած ժամի։ Մենք ունենք մեր վաշտերը, բայց մենք նաև աշխատում ենք հրամանատարած սերժանտական ակումբների հետ ենք աշխատել, և դպրոցներից նույն ձևի երեխաները գալիս են, մասնակցում են մեր այս հավաքներին, ստեղ իրականի մոտ են Հանգիստը կարելի է այստեղ կազմակերպել, սեղանի խաղեր են, գրքեր ու զրույցներ։ Մայրաքաղաքի ու մարզերի երեխաները կկարողանան ազատ ժամանակ ընթերցել ու նաև լսել դասեր բարձրաստիճան զինվորականների մասնակցությամբ։ Զինվորական գործն այստեղ սովորում են ըստ մասնագիտությունների ու խորացված թռիչք բարձրից, նետաձգություն ու լեռնագնացություն։ Ցուցադրում են պաշտպանության, արտակարգ իրավիճակների նախարարությունների, ոստիկանության աշխատակիցները և երկրապահ կամավորական միության փորձառուները։ Մանվել Գրիգորյանը հատուկ հանձնարարություն է տվել առավոտյան կեսօրին կեսգիշերին զեկուցել ճամբարի վիճակի մասին, հետևել յուրաքանչյուր պատանու, պատրաստ պահել բժիշկներին։ Ամեն օր բժիշկի հսկողության պատճաշը դաժը պատրաստում Կուխնյան սանեպիկանից բռնած բոլոր տեսակի վաննան Աստված ոչանի սկորուննելա մշտապես կանգնած բժիշկներն էլ կան մշտական գործող 24 ժամվա բուժքետը կա որ միամիտ էլ որ մի բան մեկի մատնել չերզում ասենք հրոպեների ընթացքում ամեն այն ինչ որ բդարվի դաժը Երևան էլ պետք է տեղափոխվել արագ ամեն ինչ արումը ամրան 3 ամիսներին մայրաքաղաքից ու մարզերից հերթով ու խմբերով պատանի երկրապահները կհավաքվեն այստեղ առաջին հերթին ամփոփելու անցնող ուսումնական տարին և լիցքավորվել նորը սկսելու պատրաստականությամբ։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստատրյան, Զինուշ։ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համագործակցությամբ հայտարարում է ընդունելություն ԱՎԱԿ դպրոցի 10-ից 12-րդ դասարանների համար։ Դասավանդումը Արարատյան բակալավրիատ հայալեզու և միջազգայնորեն ճանաչված կրթական ծրագրով։ Դիմումների ընդունումը մայիսի 10-ից հունիսի 26-ը։ Ընդունելությունն անցկացվում է մրցութային կարգով։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ mil.am.kg-ից կամ զանգահարելով 128 հեռախոսահամարին։ Կրթությունն անվճար է, վարժարանը հոգում է կեցության, սննդի և հագուստի ծախսերը։ Ապագան կերտում են արդեն այսօր։ Մոնթե, ճանապարհ դեպի բարձունք։ Հունիսի 8-ին լրացավ փորձառու զինվորական գեներալ-մայոր Արտուր Շարությունյանի ծննդյան 75-ամյակը։ Աֆղանական ու արցախյան պատերազմի մասնակից պատասխանատու պաշտոններ զբաղեցրած ռազմական գործիչը ծառայության ընթացքում արժանացել է խորհրդային միության այնուհետև արդեն Հայաստանի Հանրապետության բազմաթիվ բարձրագույն պարգևների, շքանշանների և մեդալների։ Զինուժը ներկայացնում է ապրիլ և հիշիր խորագրի ներքո անդրադարձ Արտուր Շարությունյանի կյանքին ու անցած մարտական ուղին։ Ապրած տարիների կեսից ավելին զինվորական ուսադիրներով ու մարտական առաջադրանքներ կատարելով ռազմական գործիչ Արտուր Շարությունյանի կերպարի ու մարտական կենսագրության հերոսական էջերի մասին կարելի է երկար խոսել որպես խիզախության, արիության ու հայրենասիրության վարօրինակ ներկա ու գալիք սերունդների համար։ Արտուր Շարությունյանը ծնվել է Ախուրյանի շրջանի Գետք գյուղում, ռազմական կրթություն ստացել Բաքվի համազորային հրամանատարական բարձրագույն ուսումնարանում։ Ծառայության է անցել Միջին Ասիայում, դասակի հրամանատարի պաշտոնից հասնելով Գնդի հրամանատարի պաշտոնին։ Զուգահեռ սովորել է նաև Մոսկվայի Ֆրունզեի անվան ռազմական ակադեմիայում։ Աֆղանական պատերազմում Արտուր Շարությունյանը ղեկավարել է 860-րդ առանձին մոտոհրաձգային գունդը։ Մեկը մյուսին հաջորդող մարտական առաջադրանքները գերազանց կատարելու համար նա պարգևատրվել է խորհրդային միության Լենինի, Կարմիր դրոշի, ինչպես նաև Աֆղանստանի 3-րդ աստիճանի աստղ շքանշաններով։ 1989 թվականին էլ նրան շնորվել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Աֆղանստանում ձեռք բերած մարտական հարուստ փորձը գեներալ Հարությունյանը ծառայեցրեց նաև հայրենի երկրի պաշտպանության գործին։ 1991 թվականին նա նշանակվեց Հայաստանի նորանկախ հանրապետության պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Հաջորդող երկու տարիներին Արտուր Շարությունյանի ղեկավարությամբ հայկական զորքերը հաջողությամբ կազմակերպեցին Մարտակերտի, Հադրութի, Լաչինի Միջանցքի և Գորիսի շրջանի պաշտպանական գործողությունները։ Հայրենանվեր գործունեության Արցախի պաշտպանության ժամանակ դրսևորած խիզախության ու քաջության համար գեներալ-մայորը պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության բազմաթիվ շքանշաններով և մեդալներով, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։
Հետ պատերազմիաշրջանում ավելի քան 1 տասնամյակ Արտուշ Հարությունյանը զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության զինվորական կոմիսարի պաշտոնը։ Եղել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարին կից բարձրագույն սպայական հանձնաժողովի անդամ։ Ցավոք 2012 թվականին ընդհատվեց գեներալ-մայորի երկրային կյանքը։ Վաստակաշատ զինվորական, ում համար համարձակությունն ու դժվարությունները պատվով հաղթահարել է բնավորության գիծեր ու ապրելու բանաձև, ուժեղ լինելու, ցանկացած հակառակորդի հաղթելու և միշտ առաջ շարժվելու համար։ Հովհանես Պարաշյան, Զինուշ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք բանակային կյանքի ամենակարևոր դրվագներին հետևել մեր եթերում, զինվորական կարգապահությամբ և բացառիկ ռեպորտաժներով Զինուշը եթերում կլինի հաջորդ շաբաթ նույն ժամին, նույն տեղում։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։